Շարունակում է առավոտ լուսոնցիելի հեռուստաեթերները, այս բանին խոսել ենք շատ հետաքրքիր թեմայի մասին, DMO-ների մասին, իսկ ինչ է դա նշանակում, սա զբոսաշրջային ուղղությունների կառավարման կազմակերպություններ են, որոնք գործում են ամբողջ աշխարհում եւ այժմ ստեղծվել է նաեւ Հայաստանում մարզային մակարդակով զբոսաշրջության զարգացումը խթանելու համար։ Եվ հենց այս թեմայի շուրջ արդեն խոսենք մեր տաղավարում մեր հյուրերի հետ, որոնք Վիլհելմ Հուգոն, օրինակ Եվրամիության բիզնեսի համար նախաձեռնության նորարարական տուրիզմի եւ տեխնոլոգիաների զարգացումը Հայաստանի համար ծրագրի ղեկավար, բարի լույս։ Բարի լույս։ Հովհաննես Կանդիլջյանը, Եվրամիության նորից բիզնեսի համար նախաձեռնության նորարարական տուրիզմի ու տեխնոլոգիաների զարգացումը Հայաստանի համար ծրագրի խորհրդատու, բարի լույս։ Եվ իհարկե թարգմանության առումով մեզ կօգնի թարգմանիչ Վլադիմիր Տեր-Ղազարյանը, բարի լույս։ Բարի լույս, ուրախ ենք օրը սկսել ձեզ հետ եւ ներկայացնել այս ծրագիրը, կխնդրեմ Վիլհելմ նախ ներկայացնեք ինչ է սա, ինչ են DMO-ները, ավելի մանրամասն եւ նորարարական տուրիզմ եւ տեխնոլոգիաների զարգացում Հայաստանի համար, սա կարճ կասենք ITTD, ինչ է սա նշանակում։ Բարի լույս, շնորհակալություն, Մանե and Ruben. Thank you very much for the invitation this morning. Հրավերի համար շատ շնորհակալություն, բարի լույս։ Սիրով։ Our project is, as you just described, working on innovative tourism and technology development here in Հայաստան։ Ծրագիրը ինչպես շատ ճիշտ նկարագրեցիք, այո, զբաղվում է նորարարական տուրիզմով կամ զբոսաշրջությամբ եւ տեխնոլոգիաների զարգացմամբ, այդպես էլ կոչվում է։ And we work on behalf of the EU delegation and the German Ministry of Cooperation here in Armenia. Ծրագիրն աշխատում է Եվրամիության հովանու ներքո, ինչպես նաև ֆինանսավորվում է եւ Եվրամիության եւ կոնկրետ Գերմանիայի միջազգային զարգացման գործակալության կողմից։ And our tourism development approach is on local economic development. So this means we would like to develop economically the regions in Հայաստան։ Եվ կենտրոնանում է մասնավորապես տեղական մակարդակով տնտեսության զարգացման վրա, այսինքն հիմնականում միջոցառումներն ուղղվում են հենց մարզային մակարդակով կամ համայնքային մակարդակով ծրագրի իրականացմանը Հայաստան։ And the DMO, as you just described, so the destination management organization is supporting this local economic development in the region. Եվ այդ DMO կոչվածները հենց միտված են այդ նպատակին, այսինքն տեղական մակարդակով տնտեսության զարգացման։ Եվ այս ծրագրի շրջանակում Հայաստանի 3 հյուսիսային մարզերն են ընտրվել, ինչ ծրագրեր են այնտեղ իրականացնում։ Perhaps, and I'm very happy that of course I'm today with my colleague Hovo. I only want to say Շատ ուրախ եմ, որ ինձ միացել է Հովհաննեսը, գործընկերս Հովոն։ Հայաստանը շատ սիրուն է. So Armenia is a very beautiful country, and this is why we want to bring the tourists and the visitors in the regions. Ես ցանկանում եմ ընդհանրապես ասել, որ ինչպես լսեցիք, Հայաստանը շատ սիրուն է եւ հետեւաբար մենք միտված ենք մեր ամբողջ ջանքերով զբոսաշրջիկներին բերել Հայաստան եւ մարզերը ցույց տալ։ And I hope, I suppose you, your team, your viewers, perhaps this weekend, and this was very sunny, you were traveling around in Hayastan, seeing different spots, seeing different highlights, so traveling around, enjoying the landscape. Հուսով եմ, որ մասնավորապես անցած վիկենդին դուք ձեր ընկերների հետ, գործընկերների, միգուցե հյուրերի ճամփորդել եք Հայաստանի տարբեր մարզեր եւ տեսել եք բնությունը։ So different small spots, but our approach is that we would like to combine it. Այսինքն սովորաբար մարդիկ այցելում են ինչ որ առանձին կետեր, ինչ որ բաներ են տեսնում, վերադառնում են։ Մենք ցանկանայինք բոլոր այդ տեսարժան վայրերը համադրել մեկ ընդհանուր փաթեթի մեջ։ Because we are convinced that networking you become stronger together. Որովհետև վստահ ենք, որ համագործակցությամբ կամ ցանցեր ստեղծելով ավելի ուժեղ ենք դառնում։ And for the sustainable tourism development, from our point of view, this DMO is important because it's a network, it's for team play, and it brings the stakeholders together. Եվ կայուն զարգացման նպատակներից ելնելով սա չափազանց կարևոր է, ցանցերի ստեղծումը չափազանց կարևոր է, որտեղ համադրում ենք մեր ջանքերը, կարողությունները, մարդիկ համագործակցում են։ 6 տարի ապրելով Հայաստանում ձեր տպավորությունները նաև Հայաստանի մասին։ Մենք այստեղ ապրում ենք, մենք մեր բոլոր վիկենդերին հանգստյան օրերի ընկերներով ժամանակ հաստատ գտնում ենք եւ վերջ-վերջը տանն ենք ու տեղյակ ենք ինչ է կատարվում կամ ինչ տեսարժան վայրեր ունենք։ Ձեր կարծիքը առասարակ Հայաստանի, այսպես ասած, համ տեսարժան վայրերի մասով, համ առասարակ տուրիզմի հետ կապված։ Tourism potential. Yes, 6 years is quite a long period, I would say. So I already saw in Hayastan ups and downs, several changes, a lot of changes actually. 6 տարին բավականին երկար ժամանակ է իհարկե երկրին ծանոթանալու համար, ես կարելի ասել եւ լավ եւ վատ կողմերը արդեն գիտեմ։ And I'm happy that there is an understanding now that economic development and tourism development is very important. Եվ շատ ուրախ եմ, որ այս պահին հստակ ընկալում կա, որ տնտեսական զարգացումը կապել տուրիզմի հետ շատ կարևոր։
because where is the tourism happening? It's mostly outside of Yerevan, so it's in the regions as you described, Tavush, Syunik, Shirak, Lori, Ինչու է կարևոր, որովհետև զբոսաշրջության առանձին կատեգորիա կա, որը որ տեղի է ունենում մայրաքաղաքից դուրս, մարզերում, Սյունիքում, Տավուշում. Bringing international tourism, but of course in the times we are living with COVID, we also saw that domestic tourism was very important. Դա իհարկե միջազգային մակարդակով զբոսաշրջություն է, այսինքն օտարերկրացի զբոսաշրջիկները չափազանց կարևոր են, բայց COVID-ը փաստորեն ցույց տվեց, որ տեղական туриզմն էլ է շատ կարևոր դառնում։ And perhaps last sentence, it's about diversification also. Եվ վերջինը ասեմ, ի վերջո տարազանումը կամ դիվերսիֆիկացիան շատ կարևոր է։ We are convinced that if you have different offers, so different opportunities also to visit, not only the religious and historical, but also adventure tourism, for example, wine tourism. Տարազանում ասելով, նկատի ունենք հենց զբոսաշրջության ներքո, այսինքն տարբեր տեսակի զբոսաշրջային փորձի մասին է խոսքը մասնավորապես, հա, արկածային туриզմ կարող է լինել, մշակութային եւ այլն։ So different things, opportunities, at the same time, and this is what Hovo will describe in a minute, it's about combining forces, working together to offer these differences. Այսինքն այստեղ էլ այդ տարբերությունները փորձում ենք համադրել եւ մեկ ընդհանուր փաթեթով առաջարկել, ներկայացնել մեր հաճախորդներին։ Ընդհանուր հասկացանք, Հովհաննես, բայց դուք որպես Հայաստանի լավագույն туриզմի մասնագետներից մեկը մեզ կասեք DMO-ների հենց այդպես են նշված է դերը մարզային զբոսաշրջության զարգացման գործում։ Իրականում թվում է թե DMO-ները շատ sense բարդ ինչ որ վախենալու բաներ են, բայց իրանք շատ կարևոր դեր նշանակություն ունեն туриզմի զարգացման գործում, մասնավորապես մարզային մակարդակում, որովհետև շատ հաճախ պետական կառույցները ֆինանսական միջոցների սղություն ունեն կամ մասնագետների պակաս ունեն մարզերում, հա, եւ DMO-ները այն կազմակերպություններն են, որոնք ի հայտ են գալիս այնտեղ այդ մասնավոր պետական հատվածի համագործակցությունը միացնելու, ակտիվացնելու, շահագրգիռ կողմերին հավաքելու իրար հետ եւ փորձել դարձնել մարզերը կամ տարածաշրջանները կամ ոնց որ մենք ենք ասում նպատակակետերը, հա, տուրիստական նպատակակետերը, ուղղությունները, destination-ները ավելի գրավիչ, ավելի ճանաչելի միջազգային շուկայում, ներքին շուկայում եւ ընդհանրապես բարձրացնել տեղում մարզում ավելի լավ որակյալ զբոսաշրջային արդյունք մատակարարելու հնարավորություն է։ Շոշափելի օրինակներ, տեսանելի օրինակներ, որոնք կարող ենք այս պահին ներկայացնել ու պատմել դրանց մասին։ Այս պայն երկու DMO-ների հետ ենք աշխատում, Լորիում եւ Տավուշում, որոնք հիմա արդեն գործում են տարբեր գործառույթներ իրականացնելու մասով, առաջի հերթին դրանք պետական մասնավոր հատվածի հետ միացնելու, իրար ակտիվացնելու, իրար համագործակցությունը sense բերելու մի հարթակ ստեղծելու մաս են կազմում եւ բնականաբար մարզային զբոսաշրջային զարգացման հայեցակարգերի կամ նմանատիպ փաստաթղթերի մշակման գործում բավականին մեծ աջակցություն են իրանք ունենում։ Սրանց դերը նաեւ կարեւոր է զբոսաշրջային ուղղություններում որակի բարձրացման մասով, ինչու՞ չէ նաեւ այն կարողությունների բարձրացման մասով, որոնք որ հնարավորություն են տալիս կազմակերպություններին ավելի լավ ծառայություններ մատուցել, այսինքն բարձրացնել ծառայությունների որակը մարզերում, տուրիստական ծառայությունների որակը մարզերում եւ փորձել դարձնել դրանք ավելի լավ, ավելի գրավիչ, մարզերը ավելի ճանաչելի դարձնել։ Շատ լավ, ծրագրի աջակցությունը туриզմի պետական կոմիտեին ինչ ծրագրեր են առասարակ արվել ու ինչ առաջարկներ են եղել։ Զբոսաշրջության կոմիտեի հետ նաև շատ ակտիվ աշխատում ենք, մասնավորապես մարքեթինգային գործունեության, մարքեթինգային գործընթացների շրջանակում, որը կապված է Հայաստանի բրենդավորման, մարքեթինգային քաղաքականության մշակման, այդ ամեն ինչը մշակելու աջակցության, թիրախավորման, տարբեր միջազգային
միջոցառումներ կազմակերպելու, այսինքն մենք ունենք առանձին մասնագետ, մեր մարքեթինգ էքսպերտ, ով ամեն օր աշխատում է հենց զբոսաշրջության կոմիտեի հետ, զբոսաշրջության կոմիտեի համագործակցելով, այսինքն կոորդինացնելով մեր բոլոր աշխատանքները կոմիտե եւ մեր ծրագրի միջև։ Perhaps if I may add, Իհարկե։ 6 years ago, when I arrived here in Hayastan, it was one person in the Ministry of Economy who was responsible for tourism Մի development. կարճ հավելում 6 տարի առաջ եւ ես եկա Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարություն, ընդամենը մեկ մարդ էր զբաղվում զբոսաշրջության զարգացմամբ։ And already in this short period, we can see how much developed. So there's a tourism committee now. We are working closely with the head of the tourism committee together. Եվ այս կարճ ժամանակահատվածում բավականին լուրջ զարգացում է տեղի ունեցել։ Կոմիտե ստեղծվել, մենք սերտորեն համագործակցում ենք կոմիտեի նախագահի հետ։ So this is the public sector, but of course we want this public-private partnership together. Այսինքն սա կարելի ասել ինչ-որ առումով պետական ոլորտ է, որտեղից աջակցությունը ստանում ենք, բայց պետական մասնավոր գործընկերությունը հիմա կարծում եմ շատ ժամանակակից համագործակցության հարթակ է։ Because we want to go on a long-standing, sustainable, and of course, as you already mentioned, over quality tourism development. Որտեղ մենք երկարաժամկետ նպատակներ ունենք եւ ինչպես Օղոնել նշեց, որակի վրա ենք ուշադրություն դարձնում։ And you were asking for an example. So one example from my point of view is the wine tourism, for example. Culinary wine tourism. Օրինակ խնդրեցիք ներկայացնել, օրինակ գինու ոլորտում կամ գինու հետ կապված զբոսաշրջությունը այդ լավ օրինակներից մեկն է։ Because what is the most important thing for wine tourism? It's the quality of the wine. It's the quality of the wine. Այս ոլորտում ամենակարևորը այդ գինու որակն է, ի վերջո։ So we are working on both, on the tourism services, but also, for example, on the quality of wine, so that the tourists, once they were here and they tried it, they will come back. And this is the most important thing. Ինչը նշանակում է, որ մենք երկու ուղղությամբ էլ աշխատում ենք, այսինքն եւ զբոսաշրջությունն ենք զարգացնում դեպի Հայաստան, եւ եթե այն գինու նպատակով է, ապա ապահովում ենք այդ գինու որակը, որպեսզի զբոսաշրջիկը վերադառնա Հայաստան։ Դե մենք էլ խաղող ունենք աշխարհը։ And we have wine famous in the whole world. And wine, not wine. The opportunities are here. Guinea, Shatlaf. Շատ լավ։ 6 տարի է բնակվում եք Հայաստանում, արդեն հաջորդ հանդիպմանը կարծում եմ հարցազրույցը կանցկացնենք հայերեն։ Ու ուրախ ենք, որ սիրել եք Հայաստանը եւ տարատեսակ ծրագրեր եք իրականացնում այստեղ։ Իդեպ Վիլհելմը իր ընտանիքի հետ է արդեն 6 տարի բնակվում այստեղ, իր աղջիկն էլ Հայաստանը հայրենիք է համարում, ինչը շատ հաճելի է, ինչու ոչ։ Շնորհակալություն, որ օրը սկսեցիք մեզ հետ եւ ներկայացրեցիք այս ծրագիրը։ Կարծում ենք դեռ շատ կհանդիպենք ու կխոսենք Արդյունքներից ամփոփած արդյունքներից կհանդիպենք, կզրուցենք։ Շնորհակալություն ձեզ, պարոնայք, շնորհակալություն ձեզ լավ օր ու նախագծերի ու այս բոլոր մեծ աշխատանքի այսպես հաճելի ամփոփում։ Իսկ ամփոփելը արդեն պայմանավորվեցինք, կարծում եմ կարող ենք հենց մեզ մոտ հանդիպել ու արդեն ամփոփենք արդյունքները։ Մայիսին էլ Եվրատեսիլն է, եւ պետք է խնդրեմ ձեր բոլոր ընկերներին Գերմանիայում ասեք, որ քվեարկեն մեր Ռոզայի օգտին, Հայաստանի օգտին, որովհետեւ Ռոզան է ներկայացնելու Հայաստանը, մենք էլ բնականաբար շատ սիրել ենք, սիրում ենք ու շարունակելու ենք սիրել Snap երգը, տեսահոլովակն էլ այս պայն առաջարկում ենք դիտել մեր եթերում։